Այսինքն ռազմահայրենասիրական դաստիարակության անհրաժեշտություն այնուամենայնիվ կա, գենն ու արյունը բավական չեն։ Գենն ու արյունը կարևոր են, բայց բավական չեն։ Այսօրվա տեսեք, այսօրվա պատմության դասագրքերում, ռազմագիտության դասագրքերում պետք է լինեն Արցախյան պատերազմը, պետք է լինեն այն ազատամարտիկները, այն ֆիդայինները, որոնք իրենց աչքի են ընկել պատերազմի ժամանակ, կենաց մահու մարդ են մղել հանուն հայրենիքի, այսօր բացակայում է, դա մեր դասագրքերում, մեր գրքերում, մեր պատմության մեջ։ Փոխարենը մենք հայոց պատմությունից հայ բառն ենք անում, հայ եկեղեցու պատմությունն ենք անում, ռազմագիտությունն ու ֆիզկուլտուրան ենք փորձում միաձուլել մեկ առարկայի մեջ, այս սրան ունեք դուք վերաբերմունք։ Ես անկեղծ ասեմ, որ եւ ֆիզկուլտուրան է շատ անհրաժեշտ, որովհետեւ երեխան պետք է ֆիզիկապես պատրաստված լինի, իսկ ռազմագիտության մասին խոսք լինել չի կարող, այն էլ այս փոքրիկ Հայաստանում, որ շրջապատված է բազում թշնամիներով, մենք որ դարերի խորքից պայքարել ու մաքարել ենք մինչև հասել ենք այս անկախությանը, եւ երբ որ ամեն օր այնտեղից Ալիևն ասում է հեսա կհարցակվեմ, հեսա կվերցնեմ Երևանը մերն է, իհարկե դա ոչ մեկն անթույլ չի տա, Էլչիբեյն էլ 52 թվականի ասել էր հունիս ամսին ոտքեր ես պտի լվամ Սևանա լճում, բայց չի կարելի, ոնց կարելի, ռազմագիտություն առարկան ոչ թե հարկավոր է միացնել, համել, այլ հարկավոր է ավելի ցածր 4-րդ դասանից սկսել ռազմագիտությունը, որովհետև ես իմ աղջիկներին էլ եմ ասում, ես բազում օրինակներ եմ բերում Արցախյան պատերազմից, մեր սովածքին ազատամարտիկներից, եւ ասում եմ, մենք փոքրիկ ազգ ենք շրջապատված թշնամիներով, երբ հայրենիքը վտանգի մեջ է, բնավ կարևոր չէ կինն է պաշտպանում թե տղամարդը, բոլորը պարտավոր են զենք վերցնել ու պաշտպանել հայրենիքը։ Պատերազմից հետո 94 թվականից ես միշտ իմ ելույթներում ասել եմ, կինը ոչ թե պետք է բանակում, այլ անհրաժեշտ է, եւ փառք ասում, որ ես մի 3 տարի է, որ մեր ռազմական ինստիտուտը, մեր ուսումնարանները ռազմական սկսել են աղջիկ կուրսանտների ընդունել։ Օրվահարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։